Բարի լույս սիրելի քույրեր եւ եղբայրներ, բարի եկած եք բոլորը ծիրոջ տան մեջ։ Հանդգեն բարի կալուստ ուզեմ ասել, բոլոր անոնք, որոնք եկար բացակայությունը եւ դարձյալ մեր մեջ են։ Եւ մանավանդ հանդուկ բարի կալուստի խոս հալեբեն նոր ժամանած մեր սիրելի եւ դասարտ եղբոր Կարդիկ Պանթալյանին։ Ուրախ ենք, որ մեր մեջ կգտնվիս եղբայր եւ այս պահվան մեջ բոլորս միասին դերը պիտի փառապանենք եւ դերը պիտի մեծարենք։ Մեր նույն ադեն այս պահվան մեջ բոլոր անոնք, որոնք Դարբեր վայրերը մեզի կհետևին, մեր պաշտամունքի միացած են, դեր օրդնեց ես կսենք, եկեք միասին, դերը վաշտենք և դերը մեծարենք, ուստ երեք հոդնգայս, դերնական աղոտքով, սկսիք մեր պաշտամունքը, օրդնյալ դեր մեր, Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երբին ես ես, Սուրբ երինցի անունքո, եկեսե արքայությունքո, երինցի կամքո, որպես երգինս և հեպլի, սխաց մեր հանապասով, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մենք թողունք մերով սպարդաբանած, և մի դան ես մեզի փորձություն, այլ կրդյաս մեզի չարե, սիխոյ արկայություն և զտություն և պարդ հավիտյանս հավիտենից, ամեն։ Հրամեցեք։ Աստծո փառք տանք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որ շաբաթն ևս դերը իր ողորմությամբ կյանք բարգեւեց մեզի. Շատեր այս շաբաթը սկսան պատճառվեցին, բայց Աստծո փառք տանք, որ տիրոջ ողորմությունը, տիրոջ պաշտպանությունը մեզի հետ է. Պայլեցին տիրոջ բարիքները ամբողջապ տվա ընթացքին, և հիմա այն բանն է սիրելներ, որ մենք մեկ ընտանիք տիրոջ եկեղեցին ընդալով այս պահվան մեջ հավաքված ենք, միմյան իր անունը մեծարելու, միմյան իրեն փառավորելու, որովհետև ինքն է միակ արժանի Աստվածը, ինքն է թակավոր թակավորած և դեր դրանց։ Եվ այս բաղվան մեծ սիրելներ, մենք կուզենք ամբողջ կենտրոնացումը, ամբողջ փառք նվադիվը երթա միմյան մեր երկնավոր հոր, մեր փառապանությամբ, մեր երկրպագությամբ, մեր աղոթքներով և մեր սրտի կեցվածքով այսօր թող դերը փառավորվի և դերը մեծարվի։ Եվ դերը դա, որ այսօրվա պաշտամունքը տիրոջ առջև հաջելի և ընդունելի լինի։ Պիտի հրավիրեմ սիրուն քույրը, որպեսզի գա և մեզի ընթերցե 100-րդ սալմոսը։ Ավանդեցեք Տերոջը, ով բոլոր երկիր, ծառայեցեք Տերոջ ուրախությամբ, անոր արջեք գեցեք ցնդությամբ, ճանցեք թե Եհովանի Աստված, անիկա ստեղծեց մեզ ու ոչ թե մենք, մենք անոր ժողովուրդը ու անոր արյունին ոչխարներն են, մտեք անոր թռները կողությամբ ու անոր ծրանները օրհնությամբ, գեցեք անգե, զգոհացեք անգե ու օրհնեցեք անոր անունը, բաց ծնձի դերը բարի է, անոր ողորմությունը հավիտյան է, ու անոր հավատարմությունը ասկե մինչեր ասկս, ամեն։ Ամեն։ Դեր օրդնե իր խոսքին ընթերցումը, մենք անոր ժողովուրդը ու անոր արոդին ոչխարներ ենք, ինչ հրաշալի հայդարարություն, ինչ հրաշալի գոչում մեզ մեր յուրականչուրիս, երբ մենք դիրոջ ժողովուրդն ենք, երբ մենք իր արոդին ոչխարներն ենք, և ունենք բարի հովիվը, որում ողորմությունը հավիտենական է, որում կրթությունը հավիտենական է։ Եկեք սիրելիներ, մեկ սիրտ մեկ հոգի ելանք, հոգիով և ճշմարտությամբ մեր փառապանությունը բարձրացնենք Աստծո։ Արձանություն է ձագում, թե եր մենք իմ
Burada
ծնծա եւ հավիտեն ավես ուրախը լա որովհետեւ դեր Հիսուս մեր մեջ ներգայ է եւ խնդրեմ որ շողի Քուջլակյանը արչեվ կա եւ մեր բոլորին անունով Փարաֆանության եւ շնորհակալության օդ բարձրացնեմ Աստծո Հալելույա Տեր, հալելույա, շնորհակալ ենք ով դեր այս օրվան, այս դերունական օրվան։ Հալելույա, քու հաղթությանդ ով դեր, շնորհակալ ենք ով դեր, եկած ենք հասրացան թավանելու, որ թունես մեր դերը, թունես մեր Հիսուս Քրիստոսը, որ մեզ այդ բերգությունը դվիր, որ մեզ այդ բեր հաղթությունը դվիր, քու հաղթությունը, որ մենք էլ հաղթենք այս աշխարհին։ Հալելույա, շնորհակալ ենք ով դեր։ Եկած ենք քու երեսդ փնտրելու, եկած ենք քու խոսքդ լսելու, եկած ենք քեզ մեջ առնելու եւ լեցվելու ով դեր։ Այս դժվար օրերում մի անքու խոսքը դե, մի անքու հոգիովը դե, որ մեզի ոտքի գծեցնես, մեզի ուժ գտաս ով դե։ Շնորհակալ եմ այս շնորհքը, որ մեզի դվիր։ Հալելույա, հալելույա, եկուր ով դեր այս օրվան մեջ մի անդուն փառավոր։ Ամեն։ Մի անդուն փառավոր, մեր ցանելով, մեր իրարու հետ գավաթությունը ով դեր մի անդուն է, մեր միջերը դուն է ով դեր, Հիսուսի անունով դխնդրեմ ով դեր, եկուր ով դեր այս օրվան մեջ դուն փայլիր։ Ամեն։ Քո խոսքը թող փայլի ով դեր Հիսուս։ Հալելույա, ով դեր մնացած բահը ով դեր քեզ իրա հանձնի, քո օրհնություններով լեցուր ով դեր, Փարապանչունով դեր քեզի գմատուցան եմ ով դեր, ով դեր բազմամբեր եղբայրս ով դեր, եղուր ով դեր երկնային զորությունով օձե իրեն դեր, որպեսի այդ խոսքը որ պիտի բաժնեցի ով դեր օձությունով թող բաժնեցի մեզ ով դեր, հալելույա ով դեր, շնորհակալ եմ ով դեր, ներգաները օրհնե ով դեր, լսողները օրհնե ով դեր, թող որ այսօր այս խոսքը մեզի զորության խոսքով Քո առաջնորդի ով դեր, հալելույա ով դեր, եւ ուր եւ փառավոր մի քու բազմական սուրբ ամեն խնդրեցի, հալելույա։ Ամեն դերորդին է շողի քույր, այը բիլիգան չեմ, լենա քույրը, որ եսի նարեք Ավոտամանդյանը մեզի հատված մեն դերձը։ Բարելույս քույրեր եւ եղբայրներ։ Նարեկ Աղոտամատյանեն հոզա հատվածը պիտի գարտամ։ Բազմակութ ողորմած, հզոր ահավոր, մարդասեր, օրդնյան, գենթանի, անճարելի Աստված։ Քո խոսքը թուր չեն էր երբեք, որևէ բան, որում մենք չենք կրնար ձեռնագեր, եւ որում մեր միտքը չի կրնար հասնի։ Թուն միան կրնաս, խիստ փուշերուն մեջ են, քաղցր պտուղներ թուրս տալ։ Դուն որ հայրն ես կյանքի նոր ու զարմանալի սկզբունքներում, ադողին փարիք դնել, հալածիչին համար աղոտել, խոցողին համար բրկություն հայցել, սպանողին համար ներում խնդրել, քենե է որ մեզի ընձայվեցավ այս հրաշալի բդուղը, որում քու բարձյալ կամքիդ ախորժելի և կովյալ շրթունքներուդ համար, ճաշակելի անուշությունը որևէ օրինագոմը կարելի չէ բացատրել։ Ով դեր Քրիստոս, որ հոգին ես մեր երեսին եւ զորությունը մեր գեղեցկության։ Դեր Քրիստոս, օրդնյալը լաստուն երկնքի բարձրության մեջ։ Սակայն երկրածի եւ բազմաբրեպ մարտերը իրեն բարիք ճարի բարիք մատուցանող ցերքերուն ալ ճարիք փոխարինեցին։ Իսկ դուն լույս եւ լույսի դպիչ, չես ուզեր որ մենք զիրար անձենք, չես ախորժիր չարեն, չես ցանգալ ուրիշին գործը, չես պապակի ուրիշին մահը, խորովուտենեն չես ուզվիր, ծասումը չի դիրեր քեզի, բարգությունը չի գրնար բրնատադելս քեզ, սերը քեզ չի բծակներ, կուտը քեզ չայլելեր, բարությունը չի փոխեր, ոչ դիգում կդարձնես բնավ և ոչ երես, համակ լույս ես, բրգությունը միակ նպատակ կնես քեզի, եթե ուզես կավել կարող ես, եթե բժշկել զորավոր ես, եթե գենթանացնել ծերնահաս ես, եթե շնորհել արատ ես, եթե առողջացնել հնարավոր ես, եթե բարգևել ամենալից ես, եթե արդարացնել ամենարվեստ ես, եթե մխիտարել ամենամերց ես,
Եթե նորոգել, ամենագալ ես, եթե հրաշագործել, ամենաթակավոր ես, եթե վերստին հաստատել, արարիչ ես, եթե գրգին կոյացնել, աստված ես, եթե մեր վրա հոգ ունենալ, ամենասեր ես, եթե մեղքեն գործել, մեզ այցելու ես, եթե անարժանիս բարեգործել, օրհնյալ ես, եթե որսողեն ազատիր, բրկիչ ես, եթե քու ունեցած ես մեզի դալ, հարուստ ես, եթե մեր խնդրելեն առաջ մեզի գարգարել, անկարոտ ես, եթե մեր սրտին նեղությունը ընդարձակել, անթորիչ ես, եթե ետ մնացածս կանչել, խնամակալ ես, եթե սասանածս հաստատել, վեմ ես, եթե ծարավածիս խմցնել, աղբյուր ես, եթե ծածկվածները երևցնել, լույս ես, եթե ինձի օգտակար բաները ցուցնել, բարի ես, եթե իմ արատներս անտեսել, երկայնամիտ ես, եթե ինձի պես փոքրին հետ տադիչը մտնել, բարձյալ ես, եթե ինձի նման ծարային օգնել, ստացող ես, եթե աչող պաշտպանել, հանցացիչ ես, եթե պահադածիս թարման մատուցանել, գերագրիչ ես, եթե անքերս պարարել, վարտավետ ես, եթե քեզի թիմովս ընդունի, աբավեն ես, արդ այս բոլոր բաները, արդ արև քեզի միայն կբացշաջին, ոչ միայն իբր ճշմար դավես կրված, այն և իրոք կդարված, քենե դեր ողորմության, որ բոլոր նահատակներուն հարչընթաց եղար, և իմ բրկությանս համար նեղության ասպարեզի մեջ ինձ ինքդ ցույց տվիր, հզոր ավես, որպեսի իմ քորոզ մարմինիս կարձր բռնությունը գաղես վտանգավոր չարչարանքներու վարժությամբ, ու ամբարդական մարմինիդ վրա ընդունեցիր մեր դաժանելի տակնաբումը, որպեսի մեր մասին ունեցած կտությունը կորզնավես ցուցնես, քու անցի օրինագովը, օրհնյալ եղիր Հավիթյանս, ամեն։ Ամեն։ Օրհնյալը լա մեր աննման Աստվածը, օրհնյալը լա իր ներկայությունը այս պահվան մեջ, օրհնյալը լա իր խոսքը, որ մեր մեջ կբնակի, և այս բոլոր կարդացվածները սիրելն էր, եթե քրողը նարեկացին էր ինձ և քեզի նման մարդմը, Հայր Աստվածավ սիրելն էր, իր անսուն ընդեռնով մեզի դված էր խոստումներ, և այդ բոլորը վահող և գադարող Աստված է։ Ելից 34:10-ի մեջ այսպես կսե. «Ահա ես ուխտմը գնեմ քու բոլոր ժողովուրդիդ առջև, այնպիսի սքանչելիքներ պիտի ընեմ, որ բոլոր երկրի վրա ու բոլոր ազգերու մեջ եղած չեն, բոլոր ժողովուրդը, որում մեջ ես տուն, պիտի տեսնեն տիրոջ գործը, քանզի հիանալի է այն բանը, որ քեզի պիտի ընեմ»։ Եկեք սիրելիներ, ինչպես որ քույրը կարդաց Ավոն Դամադյանին, և նաև մենք այս Աստծո խոստումը ամուր բռնելով ակնկալենք այն հիանալի բաները, որ դերը գնե մեր կյանքի մեջ։ Եվ այսօր պայմանը սիրելիներ, մենք փնտրենք իր ներկայությունը, մենք նախընտրենք բնակիլ իր Հովանիին տակ, իր Սուրբ Ծածկոցին տակ, վայելենք իր քաղցրությունը, վայելենք իր հայրությունը, և այս լավեսնե յուրաքանչյուրին փախցանքը և պապանքը, որ մենք բնակենք հարսվելուն Ծածկոցին տակ։ Oh,
իրեն ասել, որ սուրտ ես, հզոր ես, ամենագարով ես, արդար ես, սիրող հայր ես։ Կալիս եմ դերք ներգայությանդ մեջ, կալիս եմ այս պահա մեջ կեզի հետ հանդիպելու, կալիս եմ այս պահա մեջ կու գենտանի խոսկը վերցնելու, գենտանի չուրը խմելու, ձարավս հակեցնելու համար այս պահա մեջ կու կամով դերք կեզի։
համար անկամ եւս բոլորս միասին եկեք միջ բարդիկույրը երկեք են այնպես էս իսկամ որ յուրաքանչյուրը փափակ ունի երկելու այս երկը եկեք վերջին համարը որքի վրա ասենք մի անքեզ եմ անվանում առաջնորդ ամեն բանում եկեք աս հայրարարությունը ընենք մեր սիրելի Տրոջին Ես այդ օրը հատուկ աղոթքով տվել եմ Տիրոջը, որ ինքը ինձ բժշկի, որովհետև ունեի առողջական խնդիրներ։ Մեծ հավատով ամբողջ ճանապարհին ոտքով գալուց աղոթել եմ, որ Տեր ջան դու լինես իմ բժիշկը։ Տեր ջան դու ես ինձ միայն սիրողը, դու ես ինձ միայն ներողը, դու ես ինձ հույս տվողը, ես ուրիշ ոչ մեկ չունեմ։ Այդ 5-6 կանգառը գալուց ես միայն վերև նայելով աղոթքով, որ Տեր ջան, դու ես ստեղծել ինձ այսպիսին գեղեցիկ, առողջ, խնդրում եմ այդ նույն ձևով ինձ պահես այս երկրի վրա, ինչպես որ պահել ես մինչև օրս առողջ։ Եկա եւ մասնակցեցի Փառք Աստծո այդ օրը, ճիշտ ասած գալուց շատ տկար էի, շատ ահավոր ցավեր ունեի, բայց գնալուց զգում եմ, որ վազերով եմ գնում, շատ թեթև, զգացի որ Տերը դիպչել է։ Դրանից 2 օր հետո էլ Անի քույրը ընդդարձյալ հավաքի ժամանակ ասացին, ով խնդիր ունի առողջական, ով կարիք ունի Հիսուսի, ոտքի կանգնի։ Իսկ ես ամեն վայրկյան ունեմ Հիսուսի կարիքը, ամեն ժամանակ եմ ես ոտքի, սպասում իր ներկայությանը։ Անի քույրը մոտեցավ ինձ, ասեց, ինչ խնդիր ունես, ու առանց իմ ասելու ձեռքը դրեց իմ խնդրի վրա։ Եվ աղոթեց, արդեն իսկ բժշկվել էր, արդեն իսկ վայելել էի Տիրոջ բժշկությունը, անգամ բժիշկներն են զարմացած, անգամ իրենք են ինձ շատ յուրահատուկ սիրով ընդունում, թե ինչ կատարվեց այս աղջկա հետ, նույնիսկ իրենք են զարմացած, եւ Փառք Տիրոջը, շնորհակալ եմ ինձ սիրող հորը, ես ամեն վայրկյան վայելում եմ իր ներկայությունը, բժշկությունը, սերը, ներումը, ամեն վայրկյան ես միշտ իրան վայելում եմ։ Եվ կուզեմ իմ մաղթանքը նաև ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ, որ
Ոչ մեկի վրա հույս չդնեք, կողքերը չնայեք, միայն Տիրոջը։ Ես ամեն վարկյան եւ ուրախությունը եւ տխրությունը ընդունում եմ իմ սիրելի հորից, իմ երկնային հորից, իմ Հիսուսից։ Ասում եմ Տեր ջան, դու գիտես իմ սրտի փափակը, մաքրի իմ սիրտը, ողորմի ինձ եւ առաջնորդիր ամեն օրս այս երկրի վրա, ինչպես նաեւ երկնքում։ Շնորհակալ եմ իմ Տիրոջը, ես ամեն վարկյան, ինքը գիտի, թե ես ինչքան շնորհակալ եմ, եւ ուզում եմ, որ իմ ուրախությունը, վստահությունը Տիրոջը ձեզ հետ կիսելու, որ միայն իրենից սպասեք, ուրիշ ոչ մեկից, միայն ինքը կարող է մեզ լիարժեք, անմնացորդ սիրել, բժշկել, մերել, Փառքը իր հոգուց, շնորհակալ եմ, որ ունեմ իրեն, շնորհակալ եմ, որ ինքը ինձ խավարից բերեց լույսը, եւ շնորհակալ եմ ձեզ համար, սիրելի քույրեր, եղբայրներ, որ ունեմ նաեւ ձեզ, որ գտել եմ նաեւ ձեզ, եւ այստեղ ավելի եմ զգում սերը Աստծո ձեր միջոցով, ամեն խոսքը յուրաքանչյուրիդ ընդունում եմ Աստծուց։ Աստված օրհնի մեզ բոլորիս եւ առաջնորդի։ Հալելույա Հիսուս Քրիստոս նույն է երեկ այսօր եւ հավիտյան Տերը գենթանի է Հիսուս Քրիստոս իր հարության զորությամբ գիշարունագե գարեքսի գիշարունագե փրկել գիշարունագե բժշկել այն ամենին որոնք հավատքով իրեն գտնում են Փառք իր սուրբ անվան Մենք մեծ հավատք ունենք մեծ ակնկալություն ունենք որ Տերը սկսած է կործել եւ շարժիլ մեր մեջ։ Եվ այսօր Պաշտամունքին ավարտին դարձյալ պիտի ավոթենք, որպեսզի Տերոջ ողորմությունը հասնի մեր բոլորին։ Մի քանի շաբաթներ առաջ մենք սկսանք մեր կարոզաշարքը եւ տեսանք Քրիստոսի եկեղեցվով անդամներուն աղոթքը իրենց առաջնորդին։ Ապա տեսանք եկեղեցվով Քրիստոսի եկեղեցվով Երեցներուն աղոթքը Եթե մենք տեսանք այն մեծ մայրը, այն մայրը, այն որդին, որոնք նվիրվեցան Քրիստոսի Լավոթիա, Եվնիգե եւ Դիմեթիոս։ Եթե տեսանք թե Պողոս Առաքյալ ինչպես պատրաստեց Դիմեթիոսին, այդ աշակերտ Դիմեթիոսը դարձավ հովիվ։ Այսօրվա մեր նյութը պիտի ալլա Հիսուսի ձարայող գիները։ Հիմա գարկը հասած է գիներուն, գանայց, մայր կամ ոչ մայր, երիտասարդ կամ տարեց, կարևորը գին մարդը, ինչպես Հիսուս Քրիստոսի ձարայեց։ Այսօրվա մեր պաշտամունքի մեջ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք մեր քույրերով օրհնվեցանք։ Մենք ձեզմով օրհնվեցանք քույրեր։ Եվ գիտեք, Հիսուսը քույրերով հաճախ օրհնված էր։ Ասում ենք քեզի զարմանք է։ Հիսուս քույրերով օրհնված էր։ Եկեք բանանք Աստվածաշունչը Ավետարանից Ղուկասու 8-րդ գլուխ առաջին 3 համարները գարտանք եւ տեսնենք թե այս հատվածի մեջ Ավետարանիչը ինչեր մագաքրած է։ Անընհոր եւ որդվո եւ օգնին սրբ ու ամեն։ Անգե հետո ինք քաղաքե քաղաք ու քյուղե քյուղ բդդելով գկարոզեր եւ Աստուծո թագավորությունը գավետարաներ ու 12-ը իրեն հետ էին։ Նաեւ քանի մգիներ, որոնք չար ոգիները
ու հիվանդությունները բժշկված էին։ Մարիամ, որ Մագդալենացի գոչվեր, ուրգե 7 թև ելեր էր, և Հովհաննա հրովտեսի դան վերագացուին Կուզայի գինը ու Շուշան, և շատ ուրիշներ, որոնք իրենց ստացվածքով գիները, իրենց ստացվածքով անոր, այսինքն Հիսուսի ծառայություն գնեին։ Ամեն։ Օրհնյալը լան այս քույրերը և օրհնյալը լան մեր բոլոր քույրերը։ Ամեն։ Սիրելիներ, ընդանուր Ռուգաս ավետարանիչը իր լսարանին կներկայացնե Հիսուսի գարեկցությունը և փափկանգատ վարունքը իր շուրջը գտնվող ժողովուրդին։ Ռուգաս ավետարանին չշեշտադրեց Քրիստոսի թագավորությունը, ոչ այլ ծարա ըլլալը Մարգոսի վես, ոչ այլ Հովհաննես Արաքյալի վես ներկայացուց Քրիստոսի աստվածությունը, այլ իր լսարանին ներկայացուց հույներուն գադարյալ մարդը, գադարյալ աստվածը, գադարյալ աստվածը, որ մարդացավ մոդենալու, մարդկության գարեկցելու, մարդկության նկատմամբ փափկանգատ գտնվելու։ Եվ իր ընդհանուր ավետարանի մեջ հիմա մի քանի գեդեր պիտի հիշեմ, որոնք շեշտադրված կերպով նշված են։ Հիսուս մեղավորին շնորհեց կավություն, ազատագրություն, հիվանդներուն շնորհեց բժշկություն, դղա մարդկանց շնորհեց նոր առաքելություն, նոր ասպարես երկնային առաքելություն, իսկ կանանց շնորհեց իրենց գործված իրավունքները, ինչ որ ասված նված էր Եվային, Եվանի կամ եղկի պատճառով գործված էր Քրիստոս անոն կրգին վերադարձուց։ Սամարացիներուն շնորհեց փրկության ժառանգություն, ըստ մերժված անարգված ժողովուրդը ժառանգորդ եղան, իսկ հեթանոսներուն շնորհեց երկնքի թագավորության քաղաքացիություն։ Դուք այլևս օդարներ չեք, այլ երկնքի թագավորության քաղաքացիներն եք։ Հրոմայցիներուն շնորհեց իր արդարությունը, հրոմայցիները գվարձենային մարդկային արդարությունով, բացի Քրիստոսի արդարության հասան, երբ Քրիստոսի արդարությունը տեսան, նկատեցին, թե իրենց ունեցած արդարությունը շատ թերի էր։ Մեր խոսքով Ռուգաս իր ավետարանով մեզի կներկայացնե շնորհքի գադարած հեղաշրջումը մարդուն մեջ։ Շնորհքը ինչ կնե մարդուն կյանքի մեջ, հեղաշրջում կնե։ Սիրելիներ, շնորհքը սկանչելի նվերեմը ավելին է։ Մենք հաճախ կբացատրենք, որ շնորհքը այն նվերն է, որուն դու արժանի չես։ Բայց ասեմ քեզին, նվերը քո կյանքը չի փոխեր։ Բայց Քրիստոսի շնորհքը այն նվերն է, և նվերեն ավելի է, որ քո կյանքը կհեղաշրջի, ամբողջությամբ քո կյանքը կփոխի։ Եվ հիանալին այն է, օրհնությունը այս է, որ Քրիստոս դագավին սկանչելի կերպով կհեղաշրջի մարդոց կյանքերը։ Քրիստոս մերաճե սիրելիներ, հարություն արածը։ Ամեն։ Անոր համար արակալները առաջին տարու մեջ միայն հարությունը կկարոզեին, որով է դեր, եթե Քրիստոս հարություն արածը, ինչ որ է իրենց կյանքի մեջ, նույնն է այսօր քո կյանքի մեջ, հիմա նույնն է քո կյանքի մեջ։ Եվ այսօր սիրելի քույրեր, ձեր կյանքը միտ հեղաշրջվի։ Գիտեք ինչու, որտեղ դուք Քրիստոսի առջև եկած եք, Քրիստոսի ներկայացած եք, և Քրիստոս այս հեղաշրջումը պիտի գադարեն։ Սիրելիներ, Քրիստոսի գադարած հեղաշրջումով
Մարդը մահվն է դեպի գյանքի արժանացավ։ Այս հերաշրջումը մարդուն շնորհեց եւ գնոջ շնորհեց այն ինչ որ քո մեջը մեռած էր։ Այն ինչ որ քո մեջը թաթրած էր կործել է, փիճացած էր, Քրիստոս եկավ եւ այդ շնորհքը քեզի փերավ։ Ինչ որ կտեսնենք այսօրվան հատվածին մեջ։ Հուգաս ավետարան ինչը իր 7-րդ գլուխեն սկսյալ լույս կարձագե հատկապես այն գանանց վրա։ Մինչև 7-րդ գլուխը մենք կտեսնենք իր քորձերը եւ իր ավետարանի քարոզությունը։ 7-րդ գլուխում վերջավորությամբ Հուգաս ավետարանի ինչ իր սպորտ լայթը, սպորտ լույսը գբերը եւ գսկսի արձագել այն գիներուն վրա, որոնք Քրիստոսի հանդիպելով իրենց կյանքը, իրենց համբավը, իրենց ունեցած աստեցությունը հին նովին փոխվեցավ։ Որտեղ 7-րդ գլխի մեջ մեզի կներկայացնե այն գինը, որ եկավ Հիսուսի ոտքերը յուղով օծեց եւ իր մասերով սրբեց։ Իսկ 8-րդ գլխուն առաջին բաժինով մեզի կներկայացնե այս սկանչելի հեղաշրջման արդյունքները։ Հեղաշրջումի մասին կխոսենք, ինչ են այս հեղաշրջումի արդյունքները, բդուղները, որ պատճառ եղավ գնոջ վերադարձնելու իր գործընծուցած պաշտամունքը, վերադարձավ գնոջ ծառայությունը եւ վերադարձավ գնոջ իրավունքները Աստուծո թակավորության մեջ։ Եկեք բանը այսպես մտածենք։ Ինչ կարծագանքեր այս դեպքը, ինչ որ մենք կարտացինք Հուգաս 8-րդ գլխուն 3 համարները, որ դիներ Մագդալենացի, որ մեն 7-ը դեր ելած էր, Հովհաննա, Շուշան, իրենց ստացվածքով Հիսուսի կհետևեին եւ Հիսուսի ծառայություն կնեին, այս դեպքը օրին ինչ արձագանքեց հրյաներուն եւ ինչ արձագանքեց հույներուն։ 2000 տարիներ առաջ այդ օրվա լսարանը այս պատկամին դիմաց ինչ ռեակցիա ունեցավ։ Եկեք բանը այսօր մասին մտածենք։ Մտածենք, թե այս գրված հատվածը օրին ինչպես մեկնվեցավ։ Ինչպես արդարացավ, ինչպես ընդունելություն կտավ, ինչպես համոզիչ դարձավ, որ գինել իրենց ստացվածքով Հիսուսի գծարային։ Եկեք մտածենք, ինչպես գիրարել, ինչպես կործատրել այս հիշված դեպքը գանանց ծառայությունը այսօր։ Մենք այս հատվածը կարդացինք։ Իրականություն է, ավելի ճշմարտություն է։ Բայց այսօր ես եւ դու այս հատվածը ինչպես կգնամ կործատրել, իրականացնել մեր եկեղեցական շրջանակի մեջ եւ մեր քաղաքի մեջ։ Սիրելիներ, այս հատվածը եզակի է, յունիկ է, եզակի է անոր համար Աստուծո որդին, որդի մարդո ընդունեց գանանց իրեն մատուցած ծառայությունը։ Արդյոք ասի քեզի զարմանք չի պատճառել։ Աստուծո որդին, կատարյալ մարդ Հիսուս Քրիստոս գընդունի, գքնահանե քույրերուն ծառայությունը 2000 տարիներ առաջ, որ իրենք մատուցան էին։ Օրենքի մեջ այս վիճակը չի գար։ Մոսեսի ձարան Հեսուն էր, Եղիայի ձարան Եղիսեն էր, Աբրահամի ձարան Դամասկոսի Եղնազարն էր, գիները չէին ձարայել այլ մարդոց։ Տարբեր մտածելակերպ կար, բայց այս հատվածին մեջ Հիսուս ստացողն է,
Men kiden Jesus mish guda. Yev guda. Yev midida. Pats zem kezi. Jesus naye estatsore. Inch kstana, inch petke estana, patkami mech ktesnen. Այս հատվածը եզակի է անոր համար, որ գանայք վստահությամբ համարձակեցան Հիսուսի հետևին, որպես աշակերտուիներ եւ որպես աղախիններ 2000 տարի առաջ։ Այդ օրվա սովորությունը, մշակույթը այս իրավիճակը չուներ։ Գինը դրամարտուն երևեն էր դա։ Եթե հետանոսի աչքով, եթե քննադատական աչքով նայելու լաս, ոս սխալ խնդիր մգա։ Գանայք երդերին դղամարդոց, ինչ կա աստոր երդեր։ Հրյա վարդապետները մի զարմանակ աշակերտուհիներ չունեին, չէին ունենար, գինը, աղջիկը դունը կմնար, դունի քործ կներ։ Եվ այս մտածելակերպը մենք հալեպ տեսած էինք, հասիվ աղջիկը գմեզնա, դուն են ստիր, որ մի հիմքովս հաճախորդ մի եկավ, բարձանքով, ուրախությամբ նշանվեր է, բայց կսե գիտեք, իմ նշանածս եթե փողոց իշտ է, բավլ խարա չերտա, այսինքն հրապարակ կերտա, դուն չի գրնար վերադառնալ, ինչու, ճամփան չի գիտեր, ինչպես դունեն չէ ելած, ինքը հպարտ է, որ իր թեկնածուն, իր նշանածը դունեն դուրս չէ ելած, միայն դունի աղջիկը։ Եթե ասիկա մենք 10-15 տարի առաջ տեսանք, հավա 2000 տարիներ առաջ, գինը, աղջիկը ուսուցիչիկով երթալով ուսուցում չէր ստանալ, մանավանդ կրոնական ուսուցում։ Իսկ Հիսուս վարդապետը, Հիսուս ուսուցիչը, Աստուծով որդին ընդունեց աշակերտուհիներ իր առաքելության մեջ, ընդունեց, որ գիները, աղջիկները ըլլան իր լսարանին աշակերտուհիները։ Սիրելիներ, աշակերտ ընդունելու խորհուրդը շատ ավելին է, քան սորվելը։ Աշակերտը միայն անիչեր այդ օրին, որ ինքը գսորվեր, այլ աշակերտը պետք է որ իր մեջ ներծծեր իր ուսուցիչին փնութակությունը, ինքը պետք է իր ուսուցիչեն սորվելով իր ուսուցիչին քարեկտերին մոդենալ, անոր նման է, այդ ուսուցումի անձնավորությունը իր մեջ պետք է փոխանցվեր, պետք է լինար լուրջ, պետք է լինար բարգեշտ, պետք է լինար օրինագելի, պետք է լինար ճշտաբա, ոչ թե ուսուցում բարձրապես միտքը լեցված է 5 անգամ ինքն է 20-ին, ոչ, այլ ինքը ուսուցիչի գերբարը միտներ ձզեր իր կյանքին մեջ, եւ այդ օրվա հասկացողությամբ այսօրվան աշակերտը պիտի լինար վաղվան ուսուցիչը։ Իսկ եթե այս է աշակերտության խորհուրդը, ներծծեն ուսուցիչին փնութակությունը եւ այսօր սորվելով վաղը սորվեցնել, հիմա միցես եղբայրագոգտուն հոս կեցած ես հեղաշրջում ընելու, ես կեցած եմ դերոջի շնորհքով մաքուր ավետարանը փոխանցելու, Հիսուս Քրիստոսի հետևող աշակերտուհիները պիտի ներծծեին Հիսուսի քարեկտերը, այսինքն իրենց կյանքի մեջ պիտի տեսնվեր Քրիստոսը, եւ իրենք իրենց շրջապատին պիտի ուսուցանեին Քրիստոսը եւ Քրիստոսի վարդապետությունը։ Բայց ամեն մեկը իր դեղը եւ ամեն մեկը իր գարկին մեջ։ Ես չեմ գեցած հագասելու աստվածաշունչը, կամ չեմ գեցած խոսելու եկեղեցիներուն, թե որոնք եւ պետք քույրերուն արի չեն դար, ոչ, ես եկած եմ խոսելու ինչ որ աստվածաշունչը մեզի կներկայացնի։ Եվ դերոջ օգնությամբ այսօր երկու կետեր վեր կառնեմ, կար գիրագի աստված մեզի կյանք առողջություն ու դա, եթե Հիսուս Քրիստոս եկած չլա, կխոսիմ երրորդ կետիս մասին։ Առաջին կետը, որ գուզեմ վեր առնել,
Հիսուսը Հիսուսի գնահատող եւ ծառայող գիները։ Այսօր մասին ինչն ու պիտի խոսենք։ Հիսուսի գնահատող եւ Հիսուսի ծառայող գիները։ Այսօրվա մեր հատվածին մեջ, եթե ուշադրություն արեք, շատ գիներ հիշված էր։ Բայց մի ան երեք անուններ վեր առնված։ Այսինքն երևակայեցեք, այսօր ես կամ ասեմ, որ մեր բաշխամունքի մեջ հոց բազմությամբ քույրեր կան, բայց երեք անուն հիշեմ։ Մույսները երանյան են, անոնք երբեք չեն մորձված։ Ուգաս ավետարանիչը Մարիամ Մագդալենացին կներկայացնե, գլխավորը Մարիամն է։ Եվ հետաքրքիրը այն է, որ լա Մարկոս ավետարանիչ, լա Ուգաս ավետարանիչ, երբ ուզեն Մագդալենացին ներկայացնե, ամենչապես հիշեն, որ մեր յոթը թևերի ելավ։ Արդյոք ասիկա ժամանակի ընթացքին Մարիամին նեղություն չպատճառեց, թե արդյոք ասիկա մեծ վկայություն մներ։ Մենք ասկական ունինք 1969-ին Երևանի նեկած է հալել։ Մեզի ասկական է, ես այն ժամանակ երկու տարեկան էի, համար ասել է, ես բալիկը ասել է, բոնչո դեմքով է, անունս մնաց բոնչիկ, իմ ասկականներս տունը գերտայի, բոնչիկ եկա, բոնչիկը կրած։ Նեղացա, ինչ բոնչիկ, իմ անունս Ագրոպ է, եվ Մրզիմորութեն ես վերադարձա, ասի նայեցեք, այլ ես ասի 22 տարեկան եղածը, աս բոնչիկ անունը վերցուցեք։ Բայց Մագդալենացին, որ մեր յոթը թևեր ելավ, թեր գիհիշվի, Ռախաբ նա գիտեք ինչպես գիհիշվի։ Բայց ասիկ ասիր է լիներ, մեծակույն վկայությունն է, ինչ որ ասված կնե մարդու կյանքին մեջ, ինչ որ ասված կնե գիներու կյանքին մեջ, յոթը թևերը ելած են։ Եվ հետաքրքիրը այն է, որ շատ հատուկ կերպով բրբտեցի, Մարիամ Մագդալենացի են յոթը թևեր ելելու թեքը չի գա սուրբգիրքի մեջ, ինչ արդիվ, ինչպես, ինչ պատահեցավ, որ ավետարանին, որ գլխում է, չէ հիշված։ Այսինքն Հիսուս կատարած է ազատակումը, բայց այդ ազատակումը չէ ներկայացված, բոլոր ուրիշներուն նշված է բացի իր մեն։ Մագդալենացին, այս կնոջ մեն, յոթը թևեր ելած է։ Ինչ կնշանակե, այսինը յոթը տեսակ մեղքի գաբանք ուներ, մեկ չէ, երկու չէ, երեք չէ, յոթը տեսակ հորի գաբանքներ ուներ, որ մեն գտարաբեր ինքը եւ իր շրջանակը, բացեն Հիսուս իրեն ազատագրեց, բոլորովին նվիրվեցավ Հիսուս Քրիստոսին ծառայելու։ Մարիամին համար Հիսուսին ծառայելը երախտագիտություն էր, իր շնորհակալության արտահայտությունն է եւ ոչ թե երևնակ։ Երբ մեկը քեզ քու յոթը տեսակի գաբանքներից կազատագրե, դու ինչպես քու երախտագիտությունդ իրեն կհայտնես։ Անոր համար Մարիամ ամբողջությամբ իրեն նվիրվեցավ։ Սիրելիներ, ծառայությունը, որ այս հատվածին մեջ հիշված է, եսին մերնին է։ Մարիամ իր եսին մերավ։ Մարիամ ինչպես իր երախտագիտությունը գհայտներ Հիսուսին, իր ստացվածքով Հիսուսի եւ աշակերտներուն գծարայեր։ Վաու։ 2000 տարիներ առաջ գինը իր ստացվածքեն, իր գումարեն ծարայության գդրամատներ։ Այդյոք Հիսուսի ծարայությունը ֆինանսե գոտրված էր։
ֆինանսի բագասություն ուներ։ Միթե Հիսուս կարողություն չուներ, ինչպես 5000 օրհնեց, գերագրեց, ինչպես Պետրոսին ուրկանոց սուգերով լեցրեցավ, այդ սուգերը չփաժնեցին, կամ եթե փաժնեցին, ո հարստություն մներ, ինչպես պատահեցավ ժամանակն, որ գոբեկ մչուներ, եւ մաքս հավաքողները եկան Պետրոսին սավ քնագարտը ցկե եւ ածուգը որ գնե անոնպերնեմ աստմա կգտնես անիգա քնավիճարը միտե Հիսուս կարողություն չուներ ուներ բայց Մարիամ եղավ առաջին օրինակը ֆինանսաբես աջակցելու նույնտաբես աջակցելու Հիսուսին եւ շատ հետաքրքիր է Քրիստոսի ավետարանի մեջ եւ ամբողջ Աստվածաշունչի մեջ գիներուն աչակցությունը նյութականով Աստուծո մարգարեին, դաջարին, Քրիստոսի եւ իր թագավորության։ Եվ այս մեկը Քրիստոսի աչքեն չէ վրիպած։ Դրան այն ժամանակ փողը այլ մարդոց կողն էր։ Այս մեկը կտեսնենք գիներ ինչպես գզոապերեին։ Սիրելիներ, այս գիները քիչը ունենալով շատը դրին։ Եթե գուզես իմանալ դալու չափանիշը, եթե գուզես իմանալ դալու արժեքը, քիչը ունենալով շատը դալու։ Այն ժամանակ մեր զոհաբերությունը իր կակատնագետին է, որ կհասնի։ Այս ծառայություն անհամար Պողոս Արաքյալ գսե անուշահոտ պատարակ մնե Աստուծո առջև։ Ամեն անգամ, որ Մագդալենացին գիհիշվի, չի հիշվի, որ միան իր մեյոտը տևեր ելավ, այլ նաև գիհիշի, որ ինքը իր ստացվածքով Հիսուսին ծառայեց։ Մագդալենացին Հիսուսին ծառայեց իր չարչարակներուն ժամանակ։ Եվ ասիկա նյութականեն տարբեր էր։ Խաչելության ժամանակ Հիսուսի մորը Մարիամին է Մագդալենացին խաչին առջև էր։ Կտեսնեք Մագդալենացին գանկի մեծ ծառայություններ կան, որ տղամարդիկ չէին գրծած կատարել։ Հիսուս գաղնգալ էր, որ Պետրոսը իր կողը ընար։ Չարչարակներու մեջ էր։ Մի անհովաններս գար։ Բողոս Արաքյալը քնահատանքով գիշե այն հավատացյալը, Վոնեսիփորոս, որ իր դժվարության ժամանակ այցելեց Հռոմ, իր կյանքը վտանգի ընտրեց և գնաց Բողոս Արաքյալի մոտ։ Եվ Բողոս Արաքյալ այդ եղբոր այցելությունը չէ մորցած, մագաքրած է, և մենք ասիկա կգարտանք Բողոս Արաքյալի նամակներուն մեջ։ Հիշել եղբայրը, հիշել քույրը իր չարչարանքներուն, իր նեղություններուն, իր ցավերու ընթացքին։ Եվ քիչ մը ավելին, Մագդալենացին քերեսման կնաց յուղով եւ խունգով, Հիսուսի մարմինը օծելու եւ խունգ ծխելու։ Մարիամ ապացուցանեց այն սերը, որ ուներ Հիսուսի հանդեպ, Հիսուսին մահեն ետ գալ, Հիսուսի համար ձախ կրավ։ Այլ Հիսուս մահացած էր իրենց համար։ Բայց այնպիսի սերմ ուներ Քրիստոսի հանդեպ, առավոտ գանուխ ինքը կնաց, եւ ինքը առաջին հարության վգան է, առաջին հարության ավետիսն է, առաջին դիինն է, որ Հիսուս Քրիստոսը տեսավ հարություն առած։ Մագդալենացին եւ մյուս գիները Հիսուսի առաջին աշակերտուհիները եւ աղախիններն էին։ Թե աշակերտուհի էին եւ թե աղախին էին։ Ինչպես այս գիները Հիսուսին կհետևեին։ Ինչ էր պատճառը։ Այսպիսի սովորություն չկար հրեայության մեջ։ Այս գիներուն ըրածը սիրելիներ ձնուտ տվավ գանանց իրավունքներու վերածննդյան եւ հեղաշրջման։
Այս գիներով, այս գիներուն ծարայությունով, այս գիներուն աշակերտուի ըլալով, աղախին ըլալով, ամբողջ աշխարհի գանաց գյանքը հեղաշրջման մեջ մտավ, գիներուն վերադարձավ իրենց իրավունքները. Ինչպես կհետևեին? Եթե այդ օրին երթանք եւ այդ օրվա մշակույթին մտածելակերպին սովորությամբ գանոններուն մեջ մտնենք, ինչ էր պատճառը? Այս գիները ապրեցան ազատագրում եւ բժշկություն։ Երեք համարներուն մեջ Ուգաս Ավետարանիչը շատ լավ զեդեղած է, շատ հայլայթ համարներ, լույս արձակող նախատասություններ։ Գսեթե այս գիները հիվանդությունները թևերի ազատագրված էին, բժշկված էին։ Անոր համար Հիսուսի հետևեք երթային։ Այսօր դու ինչու հոսես? Ամենաբարձ պատճառը այն է, որ դու Հիսուսի հանդիպած ես, եւ ոչ թե միայն հանդիպած ես, Հիսուս քեզ ազատագրած է։ Մեծագույն շնորհքը, որ Հիսուս քեզ ուղղ դա, ան քեզ գազադակրե։ Եթե դու եկած ես այսօր քու երախտագիտությունը, եկած ես այսօր աշխատանքի մեջ մտնելու եւ ասելու Տեր Հիսուս փառք քեզ, որ դու զինս ազատագրեցիր, որ դու զինս բժշկեցիր, այս գիները դեսան Հիսուսի սրբությունը, Քրիստոսի գյանքեն սրբությունը գցոլար դուրս կփխեր։ Եվ սիրելիներ, մենք մեր գյանքին մեջ միակ սուրբը, որ հանդիպեցանք, Հիսուսն էր։ Մենք շատ մարդոց կհանդիպինք, թերևս վաղ գսենք, աս ինչ գիտություն է, աս ինչ կարողություն է, աս ինչ պարգև է, աս ինչ չնորդներ է, բայց բոլորը գլխավորը ես, Տերի ենք։ Բայց միակ անձը, որ հանդիպեցանք, սուրբ Հիսուս Քրիստոսն է։ Եվ Հիսուս Քրիստոսի սրբության ցոլքերեն գպխի իր փափկանգատությունը։ Հիսուս իր սրբությամբ մեզի գնայի եւ մեզ մեր յուրաքանչյուրին հանդեպ փափկանգատ կգտնվի։ Այսինքն Քրիստոս կճաշնա մեզ մեր յուրաքանչյուրին ներքին աշխարհը։ Ես հաջախ մորս հետ երկխոսության կմտնեի։ Փարմը գար մայրս շատ կգործածեր, այնպես որ թրոշվում էին մեջս, դղաս կսեր, դղաս, ես փափկանգատ մարդը կսիրեմ, փափկությամբ նկատող, թեմինին գարիկը ջանցող, թեմինին գարիկին ցեր երկարող, եւ Հիսուս Քրիստոս իր սրբությամբ մեզ մեր յուրաքանչյուրին նկատմամբ փափկանգատ է։ Ես չեմ գնար Հիսուսի չափ փափկանգատը լա, չեմ գնար Հիսուսի չափ սուրբը լա, բայց այսօր դու Քրիստոսի սրբության եւ փափկանգատության առջև ես։ Այս գիները Հիսուսի գերդեին, որովհետեւ Հիսուս վստահելի էր, որ իրենք լայն իրեն աշակերտուները, ուստի վստահելի Հիսուսեն մի հերանա, մոդը մնացիր, այսօր աշխարհի վրա փնդրվածը վստահելի մարդն է, ամեն մարզերում մեջ վստահելի Հիսուսը քո մոտը դե, ամեն դու մնացիր իրեն մոտ, ամեն փառքի սուրբ անվան։ Այս գիները դեսան Հիսուսի հեղինակավոր ուսուցումը։ Այսօր աշխարհի վրա շատ գիտություն կա, շատ պրոգրամներ կան, ամեն ինչ գուզե հասնի իր մասնակիտական քաղաքնագիտության, քաղաքնագետին գուզեն հասնի, բայց քույրը եղբայրը ձեզի փանունը ասեմ, ավետարանը սորվիր, ավետարանը ջանցիր, ավետարանը գիրարե եւ ավետարանը խոսիր, դուն քու շրջանագիտ մեջ գտարնաս քերազանց այն ուսուցումով եւ այն գիտությունով, որ Հիսուս Քրիստոսին նվատ կա։ Ավետարանին գիրարողը հոգեբանի բեկչունի, ավետարանին գիրարողը ընկերապանի բեկչունի, ավետարանը գիրարողը թաստիարակության բեկչունի, ավետարանը իր թաստիարակն է, Հիսուսի ուսուցումը։
kez gadaryal mart gene arakyal inch kese ameksnal astik havatki miapanutyan anor vortin janshnalu anor hasagin chapa unenalu inch met chnor sireli kuris aisor tun gan chvazes tarnalu hisusi batger hisusi usutsuma tarna ku usutsmana himkere Այս գիները նվիրվեցան ապրելու և ծառայելու Հիսուսին համար։ Սիրելիներ, եւ որ այն ժամանակ ծառա եւ ծառայություն գսվեր, գնշանագեր, որ մարդը դղա գամգին մարդ, բարդաթիր, փռնաթաթված, փռնաքրաված, իր բոլոր իրավունքներեն, ինք եղած է ըստրուկ ծառայելու մեգումը համար, որ ոչ վարձ, ոչ գնահատանք, ոչ փառք, ոչ մեկ բան պիտի չի ստանար։ Այս կնշանակեր ծառան։ Ծառա այդ ժամանակ կյանքի ողբերգությունն էր, ամենաթաժան վիճակն էր, որ մարդ կրնար արժանանալ։ Երկար տարիներ ես կմտածեի եւ ասեի, ով դե այդ օրին ծառաները արդյոք կրնային ապաշխարել։ Ասի մեջս նույն դարձած էր, մինչև դեր աչկերը սպացավ եւ ճշմարտությունը տեսա։ Բայց երբ որ այն, երբ որ մենք սուրքին կգարտանք, երկու ծառայի պատկերը կտեսնենք, երկու ծառայի իրավիճակը կտեսնենք, մեկը մարդոս կողման է ծառա դարձած, իսկ երկրորդը մարդիկ, հավատքի մարդիկ, ազնիվ մարդիկ, որ իրենց կյանքը նվիրած են ծառայելու Աստծո։ Ինչպես Մարտաղենացին, Հովհաննա Շուշան իրենց կյանքերը նվիրեցին ծառայելու Հիսուսին, այսինքն իրենց փառքը ծածկվեցավ։ Եվ իրենց ծառայությունը կնշանակեր, որ դեր Հիսուս ես քեզ կծառայեմ, որ քո փառքդ երևնա, որ քո փառքը տեսնվի, ինչպես մեկ գլուխ առաջ Ղուկաս 7-ին մեջ այդ գինը, որ իր մազերը իր փառքն է, բերավ Հիսուսի ոտքերն առջև դրավ, եւ իր փառքովը Հիսուսին ոտքերը սրբեց։ Խորհուրդը այն է, իր փառքը Հիսուսի ոտքերուն տակ դրավ, եւ Հիսուսի փառքը երևացավ, եւ ոչ թե իր փառքը։ Ծառայության խորհուրդը ավետարանի մեջ ծածկվել է, որ Աստուծո փառքը երևնա։ Մեկ հատ դիտեցեք Եսայի 6-րդ գլուխը, մեկ հատ դիտենք Հայրություն Հովաննու 5-րդ եւ 6-րդ գլուխը։ Հոն հրեշտակները իրենց տևերով իրենց փառքը գծածկեն։ Անորոմար Բողոս Արաքյալ Գորոնտացիներուն մեջ է գսե հրեշտակներուն համար։ Իսկ Գորոս Արաքյալ, իսկ Հայրություն Հովաննու 5-ին եւ 6-ին մեջ է այդ 24 երեցները, որ Աստուծո իրենց շնորված թագեր ստացած էին, այդ թագերը Աստուծո աթորին արջեր գտնեին եւ իրենք 30 վրա քենին կբրվեին։ Այլևս իրենց փառքը չէր երևնա։ Մեկը որ քենին բրվեր է, փառքը մերկացած է։ Մեկը որ իր տակը բերած է քու ոտկերուդ քու աթորին արջեր դրած է։ Պատկերները շատ հստակ է եւ այս կիները Հիսուսին ծառայեցին ամբողջությամբ հերում մնալով մարդկային բոլոր փառքեն։ Եվ սիրելիներ, սիրելիներ, ճշմարի ծառայությունը պաշտամունք է։ Ծառայություն քրիստոնեական հասկացողությամբ, աստվածաբանական մեկնաբանությամբ ծառայություն կնշանակե պաշտել ակնածանքով եւ երկյուղածությամբ։ Այսօր դունալ գնաս Հիսուսին ծառայել կուստացվածքովդ, այսօր դունալ գնաս Հիսուսի չարչարանքներու բահուն իր մոտ գնալ, այսօր դունալ գնաս Հիսուսի մահվան հիշատակը հարկել յուղով եւ խունգով։ Ինչպես մենք ասենք այս հատվածը, ինչպես գնանք իրարել նախապահանիս մեջ։ Հիսուսը ասա. Եթե այս բզիկները մեգուն ըրիկ, ինձի ըրիկ, եթե իմ եղբայրներս մեգուն ըրիկ, ինձի ըրիկ,
գներեք։ Այդ սելերսը կա, որ հավատքի ընտանիքն է, քույրովդ և խումբովդ, մխիթարե հոգիով, աղոտ պարսրացուր հոգիով, ինչպես խումբը կպարսրանա, իր անուշահոտ մուխով, ձուխով, դեպի երկինք կպարսրանա։ Կուզես Քրիստոսի անտեք ու ունեցած սիրո չապանիշը ճանչնար, որքանով Հիսուսը կսիրես, ինչպես կսիրես, եղբայրներուդ և քույրերուդ ու եկեղեցվով հանդեպ ունեցած գարեկցանքդ, պապկանգադությունդ, չապանիշ է Հիսուսի հանդեպ ու ունեցած սիրուդ։ Մենք ասինք Հիսուս գարեկից է, պապկանգադ է։ Հիմա գտեսնենք, որ մենք որպես աշակերտներ, Հիսուսի հանդեպ մեր ունեցած սերը մենք կցուցաբերենք Հիսուսին։ Այսօր Հիսուս երկինք կացած է, այն ժամանակ Պաղեստինի մեջ էր, իրեն ուտելիք պետք էր, հագուստները լվացող պետք էր, անգողին պատրաստող պետք էր, և այդ բոլոր ասկույրերը հրին։ Այսօրը մեր եկեղեցին և բոլոր եկեղեցիները, Քրիստոսի եկեղեցին, գարիք ունի, որ մենք իրարու պետք էր հոգանք, իրարու խնամք դանինք, իրարու նգատման պապկա նգատնան։ Եվ այդ մեր սերը չապանիշն է Հիսուսի անտեպ մեր ունեցած սիրում։ Աշակերտները ասին, երբ իվանտացար, երբ պանտներ, երբ մեր գերիր կեզի հարկցուցին Հիսուսավ, եթե այս բզդիկներ են մեր ունրիք, եթե այս դղոսն է մեր ունրիք, ինձի ըրիք։ Երկրորդ է վերջին գետը, որ գուզեմ վերարնել, եկեղեցու առաջնորդներուն քնահատող և ծարայող գիները։ Հիմա մենք կտեղափոխվինք գիներու ծարայությունը, որ Հիսուսի մատուցանեցին, հիմա պիտի տեսնենք գիներու ծարայությունը, որ մատուցանեցին Քրիստոսի առաջին եկեղեցու։ Քոր ծարակելոց 1:14, ասոնք ամենքը միապանությամբ միշտ աղոտ ու աղաչանք կնեին գիներուն հետ։ Եսեք Հուգաս ավետարանին չէ ինչպես հիշած է, աղոտ ու աղաչանք կնեին գիներուն հետ, և Հիսուսի մորը Մարիամի ու անոր եղբայրներուն հետ։ Այս հատվածի մեջ մեկ Մարիամ հիշված է, Հիսուսի մայրը։ Շատ գիներ կան, դերևս մակտաղենացին արգա, վստահ կար, որտեղ իրար մեջ էին պայժներ, բայց ոստեղ հիշվածը միայն մեկ անուն է։ Հիմա գանայք, սկսած են քաչալերել և ծարայել առաքյալներուն, Քրիստոսի առաքյալներուն, մի քանի բարեր գաբիդի շեշտատրեմ, բահելով և քորձելով եկեղեցվով միապանությանը։ Այս հատվածը քորձ առաքելոց մեկ վերնադան մեջ շեշտատրված է, որ անոնք միապանությամբ կավոտ էին։ Հիմա մենք կտեսնենք, որ գիները սկսած են ծարայել բահելով և կործելով եկեղեցվով միապանությանը։ Հիմա գանայն առաքյալներուն աչագից են աղոտքով, քիչ առաջ Հիսուսի աչագից էին ստացվածքով, հիմա քույրերուն աղոտքը հիմ կգազմե, սույն կգազմե, առաքյալներուն աչագից կեցած են աղոտքով, հիմա գանայք խոստումին պիտի հասնի, որն է Սուրբ Օգի լեցունությունը։ Եկեղեցվով միապանությունը բահբանել, աչագից ընլալ աղոտքով և հասնի Սուրբ Օգի լեցունության։ Հստակ է, որ Սուրբ Օգի մկրտության խոստումը, Հիսուս երբ գործարակելոց մեկի մեջ կսե շատ ճանցած Սուրբ Օգիով պիտի մկրտվի, շատ հստակ է առաջին գլխուն երկրորդ հատվածին մեջը, որ խոստումը առաքյալներուն և գիներուն է։ Հեղաշրջում գիներ Սուրբ Օգի մկրտությամբ կլեցվին։ Հստակ է, որ Քրիստոսի եկեղեցվող գիները իրենց աղոտքով աչագից են եկեղեցվող զորությանը։ Աչագից միապանության, աչագից եկեղեցվող զորության։ Ետ Սուրբ Օգին իջավ և ատվայրը լեցուց,
հայուր կսանը պոլորը լեցուց, ու գասկսետը պոլորնը սուր հոգիով լեցվեցան, այսինքն գանայնքան։ Պոլորը գսեհոն եղողները լեցուց, աստվածաշունչի մեջ բազմաթիվ գիներու աղոտքները և փարապանությունները ու մարգարեությունները արձանագրված են։ Բազմաթիվ օրինակները դուք իզ մեր լավ գիտեք։ Մովսեսի քույրը Մարիամ մարգարեուհի էր, Սամուելի մայրը Աննա աղոտքի դիդան էր, Եստեր ծոմաբահության օրինակն է, Մարիամ Հիսուսի մայրը իր աղոտքով և իր մարգարեությամբ, Ելիսաբեթ Հովհաննես Մգրտիչին մայրը։ Եվ այսպիսով շարքը կերկարի։ Եվ երբ գիներ առաքյալներուն էլ Սուրբ Հոգիով լեցվեցան, սկսան ծառայել Սուրբ Հոգիի զորությունով, ինչպես որ Սուրբ Հոգին իրենց բարգևներ տվավ։ Եվ ասիգա քան շաբաթ ավելի կտեսնենք գործարակելոցին և նամակներու մեջ, որ գանայք, ինչպես Սուրբ Հոգիով լեցված կծառայեն։ Թունալ այսօր առիթ ունիս ստանալու Սուրբ Հոգիի մկրտությունը։ Այսօր առիթ է հանդիպելու Քրիստոսի, ազատագրվելու ճշմարիտ ապաշխարությամբ, այսօր առիթ է հավատքով ընդունելու ու բժշկությունը, Հիսուս բժիշկը, ընդունելու Սուրբ Հոգիի մկրտությունը, Հիսուս Քրիստոս իր խոստումին հավատարիմ է, և այդ խոստումը փորորին է։ Ավետարանի մեջ բազմաթիվ ծառայություններ և ծառաներ ու աղախիններ կան, շատ կան, որոնց ծառայության անունները չեն հիշված։ Մենք կխոսենք ճշմարիտ ծառայությունը որպես պաշտամունք։ Դուք մի կարծեք, որ Աշ ժողովարանի ծառան եղբայր Ագոբն է։ Եղբայր Ագոբը ծառին մեկ ճյուղն է, ծառը մեկ ճյուղ չունենա, մեկ ճյուղով ծառը ծառ չկլա։ Մենք բոլորս կծառայենք, գրնալան հերացայինը ինձիգուկա, խնդիրները ինձիգը ներկայացնեն, ոյ եմ եք բարակային զիս կգանչեն, ադիկա հասկնալի է, ադիկա բարքև է, բայց սիրել են մենք հոստել կծառայենք Քրիստոսին որպես մեկ մարմին։ Ճիշտ է, մեր մեջ քույրեր եղբայրներ կան, իրենց անունները հրապարակապ չէ, բայց անուն կնմանին մեր մարմնի անդամներուն, որոնք չեն երևնար մեր սրտին, մեր տոկերուն, մեր երիգամունքին, լիարդին, որ եթե անոնք թատրին, մարմինը կմահանա։ Անոնք ավելի կարևոր են։ Ես մեկ երունք ես վազգանցնի, մեկ մատես վազգանցնի, մեկ ագրայես վազգանցնի, աստված չին է, մեկ ականչես ալ վազգանցնի, բայց մեկ թոքե վազգանցնի, մեկ սիրտ է վազանցնի, մեկ լիարդ է վազանցնի, անգարելի բան է։ Ասե եկեղեցին, կսե աստվածաշունչը, որոնց անունները գենաց խրքին մեջ հատված են, որոնց արցունքները աստուծո դիգին մեջ բախված են, որպես ընդիր քինի։ Գիտեք սիրելիներ, մենք բոլորս չենք երևնար, բայց ամեն փարքը աստուծո կուտանք, հիմա սերի կսկսեմ և վերջացուցի։ Սիրելիներ, եթե գուզես ըլլալ Հիսուսի ծառայող, եթե դու Սուրբ Հոգիի զորությունը և ներգործությունը հետապնդող ես, ուրեմն այսօր ժամանակն է, որ մենք Աստուծո հզոր ձեռքին դախոնարինք։ Բարձրությունը և օրհնությունը Տերոջ մեն։ Երբ եք մարդկային բարձրության մի խանդա, հեվես միներ Հայաստանի լեզվով, ըսեմ ձեզ, միշտ մարդկային բարձրությունը և քնահատանքը Թերի է, Թերի մարդը Թերի կքնահատի, սպասե աստվածային բարձրությամբ, որ ամբողջությամբ քու էությունդ կլեցնե, գուրախացնե, և դու նաև բարձրությամբ, որ դերոջմեն գարնես, ավելի օրհնյալ, ավելի նվիրական, զինքը կպարավորես և Աստուծո կծառայես։ Ամեն։ Ամեն։
դերեցես բոլորը արադավես։ Ոտքի էլ են սիրել են, ոտ ընգայս մեր պաշտամունքի վերջին բահը շարունակ։ Որպեսի ամփոփենք մեր այսօրվան քարոզը աս երկու նախատասությունով կամփոփենք։ Մարիամ Մագդալենացին ծերբազատված էր մարդկային ամեն տեսակի կապանքներեն և վախերեն։ Մարիամ Մագդալենացին ծերբազատված էր ֆինանսի վախեն, նյութականի վախեն, անոր բագասութենեն, անոր քիչ ըլլալեն, աբակայի անորոշութենեն ծերբազատված էր։ Անոր Հիսուս փրկիչին, անոր Հիսուս բժիշկին, անոր Հիսուս հովիվին հանդիպեցավ, ջանցավ, ծերբազատվեցավ, երկրային ամեն տեսակի մտապախություններեն։ Քրիստոնեությունը սիրելիներ, քիտություն չէ, քրիստոնեությունը Հիսուսի հետ ապրված կյանք է։ Եթե դու Հիսուսի գողքին ես, Հիսուս միշտ քու հովանավորդ է։ Դարիքի, եգրի, բարականերու, պայմաններու մեջ Հիսուս է քու հովանավորդ։ Ավելին է բժիշկներեն, ավելի է քո ամուսիներ, ավելին է քո հայրեր, շատ ավելին է թրամեն, շատ ավելին է գիտութենեն, ամեն ինչ է, Հիսուս իր խոսքով ամեն ինչ կբռնե։ Այսօր որոնք ուզեն ազատագրվել, այսօր որոնք ուզեն ազատագրվել իրենց թևերեն, իրենց կապանքներեն, ովքեր ուզեն ազատագրվել իրենց դգարություններեն, Մարիամ գդակնաբեր, Մարիամ գչարչարվեր, Մարիամ շուրջիններուն գխանքարեր, մինչև Հիսուսին հանդիպեցավ և Հիսուս իրեն ազատագրեց։ Ինչ թև գաք ու մեջդ, ինչ կաբանք ունիս, դու գիտես, այդ կաբանքդ այսօր Հիսուսի ոտքերում է։ Անոր անունը ինձինի ինձ էր, այդ նեղությունը այսօր Հիսուսին ասի, այս կաբանքեն Հիսուս իմ փրկիչս ազատագրեցիս։ Աղոթենք սիրելիներ, դեռ Հիսուս գործնեք ու անունդ որդուն երեք այսօր և ավիտյան նույնը ես, այսօր պարկ ու դարկ դեռ Հիսուս որդուն գեցած ես Մագդալենացիներուն առջև, գեցած ես կուտակավորությանը թագուհիներուն առջև, շնորհակալ ենք դեռ Հիսուս այցելած ես մեզի, որպեսի ազատագրես, աշխարհ եկար փրկելու, շնորհակալ ենք դեռ Հիսուս, գվաշտենք քեզի դեռ Հիսուս, որ դու այսօր մեր մեջն ես, որպեսի ով դեռ մեր մեջ շատերը փոխես, թևերը ելեն և Սուրբ Հոգին ինչն է, Հիսուսի անունով գսացնենք ամեն չար և հորի սովորություն, Հիսուսի անունով գարձակենք ամեն գաբանք, Հիսուսի անունով գազատակնենք ամեն բանդեջ, որ դեռ Հիսուս քու ժողովուրդդ կապված է, դեռ Հիսուս տուն ստեղծեցիր, դեռ Հիսուս տուն աշխարհ եկար, փրկելու քու ժողովուրդը, տուն ստեղծեցիր ոչ թե կապանքի մեջ ապրելու, այլ դեռ Հիսուս տուն ստեղծեցիր, որպեսզի քու ժողովուրդը պաշտամունքի մեջ ապրի, քեզի հետ ապրի, թագավորին կողմ գնան, որպես թագուհիներ, դեռ Հիսուս գաղտեր քու անունովդ։ Ինչպես հեղաշրջեցիր Մագդալենացիին կյանքը, այսօր դեռ Հիսուս հեղաշրջ է, դեռ Հիսուս այն ամենը, որոնք հավատքով քո առջևդ կեցած են, քույրեր և եղբայրներ, փառք ու դանք, փառք ու դանք, փառք ու դանք դեռ Հիսուս, որ դու այսօր գազատագրես, և այսօր գփոխես, և այսօր գհեղաշրջես, և այսօր քո շնորհքը չես խնայեր, և այսօր ով դեռ քո ժողովուրդդ փոխված կերտա, քեզի պարապանելով, և ով դեռ Երևանի մեջ վկայություն ըլլալով, դեռ Հիսուս փառք ու դանորդուն կփշշկես,
ինչպես մեր քույրը բժշկեցի, ինչպես Տեր Հիսուս մարմինի մեջ կոյացած, Տեր Հիսուս հիվանդությունը իր մարմինեն դուրս հանեցի, գաղութենք Տեր Հիսուս, քաս եւ բժշկես, որոնք հիվանդություններ ունին, թող իրենց ցերկերը բաշրացնեն Հիսուսի, սա Տեր Հիսուս ոսեն, սա Տեր Հիսուս հավատքով է, սա Տեր Հիսուս նույնն է, սա Տեր Հիսուս դու պապկան նգադը բրգիչս ես, բժիշկս ես, ես այս պահում քեզի եկած եմ, Տեր Հիսուս քո արունով ամեն ցավ եւ հիվանդություն գաղութենք, որ անհետանա, իրենց մարմիններեն դուրս գա, անոնք որոնք մեր մեջ են, անոնք որոնք մեզի հետ կհետևին, անոնք որոնք ունին բարեկամներ, ասկականներ, հարյուրավետ ինձ արա, ինպես ասե, Տեր Հիսուս միայն տունս է, իմ ծարասկովը չէ, իմ ծարասկովը չի գրնարկավ, տունան մի երտար, միայն ասե, Տեր Հիսուս է, բժշկվի, հալելույա, փառք տուն Տեր Հիսուս, փառք տուն, փառք տուն, որ տուն այսօր կբժշկես, հալելույա, հալելույա, այսօր արիդն է, որ տունս ես, Տեր Հիսուս, ես կուզեմ քո աշակերտուհին լինել, ես կուզեմ քո հետևեդ գալ, ես կուզեմ քեզ մեզ օրհնել, Տեր Հիսուս կուզեմ քեզի նմանի, նույնիսկ Սողոմոնս է այդ մարդոց մեջ կատարյալ մեկի չգտա, քու հոգիդ սիրածը, քու պապակդ, քեզի հասկացողը, քեզի օգնողը, քու սիրելի Հիսուսը, Փարի հովիվն է, քու վարդապետդ Հիսուսն է, որ քեզի կսորվեցնե կյանքի ճանապարհները, եւ կթարնաս իդեալական կին, որում մեջ կտեսնվի քու ուսուցիչիդ պատկերը, քու խոսքերդ, քու վարմունքներդ օրհնություն եւ վկայություն կլան, Տեր Հիսուս գաղութեմ, որ այս պահում սրդերը փանաս, մեր քույրերուն սրդերը փանաս, մեր եղբայրներուն սրդերը փանաս, եւ Տեր Հիսուս գաղութեմ, որ քու խոսքերը, որոնք հոգի ու կյանք են, համճի իրենց սրդերուն մեջ, տունս իր մարդ միայն հացով չապրի, այլ Աստուծո պերմեն ելած բոլոր խոսքերով, Տեր Հիսուս գաղութեմ, քու խոսքիդ կենդանությունը, քու խոսքերուդ զորությունը, քու խոսքերուդ իշխանությունը եւ ընդիրագությունը այսօր քու ժողովրդի սրտին մեջ տեսնի, Տեր Հիսուս, ինչպես որդադունգին ջուղերը հաստատված են արմատին վրա, ուղիղ հոն կապված են, եւ արմատին գենսալիտն է, որ ջուղերուն գասնի, Տեր Հիսուս գաղութեմ, որ քու խոսքիդ զորությունը մեր սիրելիներուն կյանքին մեջ դեր գենսահույն դառնա, եւ իրենց բդուղը լավ խաղող, որդադունգին բդուղը լավ, հալելույա, հալելույա, այսօր դերը քեզ կգանչե, որ դու հաստատվիս այն ջյուղերուն նման, որոնք որդադունգին վրա հաստատված են, եւ դու ունենաս որդին բդուղը, ոչ թե քու բդուղը, այլ քեզ մե քու միջոցառը, դու որպես ջյուղ քեզ մե դուրս գա, որդին բդուղը, այդ խաղողը վիտամիններով լեցուն, ուրախություն պատճառող, բուժող խաղողը, հալելույա, հալելույա, Տեր ուզեմ, որ դու բդուղ ունենաս, Տեր ուզեմ, որ դու շատ բդուղ ունենաս, Տեր ուզեմ, որ քու բդուղը մնա, որդադունգին բդուղը կմնա, քինիի կփոխվի, որ կանին նա հատկան կկարծրանա, այնքան կարժևորվի, Տեր Հիսուս կհրճագեր, որպեսզի քո ժողովուրդդ ասկե յետքը բդղափերի, անապատի մեջ բդղափերի, անդարի մեջ բդղափերի, լերան կակատը բդղափերի, լերան ստորոգը բդղափերի, գաղութեմ Տեր Հիսուս, որ այսօր քո ժողովուրդդ բդղափեր արդինապեր ժողովուրդը լա, Հիսուսի անունով Տեր գաղութենք այս պահում, ինչպես կանայք հասան բերնադուն, եւ քեզ մի օծություն արի, հալելույա, այն բան է սիրելիներ, որ ձեր ցերկերը փանակ, արի նշան, որ ձեր սրդերը փացե, արի նշան, որ ձեր շրթները փացե, եւ այսօր Սուրբ Հոգին գիչնե, հալելույա, տեղադարան փացրել ներում նման գիչնե, եւ դու մգրդություն կստանաս, նոր հուբում մգստանաս, նոր օծություն մգստանաս, որովհետև դու սիրդդ Հիսուսին փացի, քու ցայնդ Հիսուսին փաշրացուցի, դու այսօր Հիսուսին հանդիպեցար, Հիսուս հավատարիմ է իր խոստումներուն մեջը,
Եվ գնանք այն օրը Սուրբ Հոգիով լեցվեցան։ Փառք կուտամ որ այսօր մեր քույրերը Սուրբ Հոգիի զորությունով կլեցվեն։ Հատուկ կերպով գայցել ես, հալելույա։ Հատուկ կերպով նշաններ կգործես, փառք կուտամ քեզ Տեր Հիսուս։ Փառք կուտամ Տեր Հիսուս, որ դու հատուկ նշաններ կգործես։ Հատուկ կերպով գյանքեր կփոխես, զորությունով կլեցվին։ Հալելույա, քեզ վգայելու չեն ամուսնար, քեզի աշակերտ ըլլալու չեն վախնար, իրենց ստացվածքով քեզի ծառայելու չեն մտահոգվիր, որովհետև քո հոգին իրենց մեջ կբնակի։ Հալելույա, հալելույա, փառք կուտամ Սուրբ Հոգի Աստված, որ այցելեցիր, փառք կուտամ Տվիր, արինք Տեր Հիսուս, լեցվեցանք Տեր Հիսուս, խմեցինք ու կյանքի աղբյուր, օրհնյալը լակուանում Տեր Հիսուս, օրհնյալը լակուանում Տեր Հիսուս, դու արժանի ես, որ մենք քեզի ծառայենք, արժանի ես, որ մենք քեզի աղախիններ եւ ծառաներ ենք, արժանի ես, Տեր Հիսուս, որ մենք քո առջևդ բռնենք եւ մեր փառքը քո առջևդ դնենք, դու Սուրբ ես, հալելույա, հալելույա, դու Աստծո ժողովուրդ ես, հալելույա, փառք Իսուր Պարոն, փառք Իսուր Պարոն, Փառք Իր Սուրբ անվան, օրհնյալը լա Տերը, որ այսօր մեզի այցելեց, օրհնյալը լա Տերը, որ մեզի այսօր շնոր կրա, փոխեց մեր քույրերը, հալելույա, Փառք Իր Սուրբ անվան, Փառք Իր Սուրբ անվան, հրամեցեք ես միտ խնդրեմ եղբայրը կա, մեզի մի քանի պարապանության երկերով առաջնորդ է, եվ եթե դերը գամի քույրեր, կան գիրակի, Կար գիրակի մենք շարունակենք մեր նյութը, քույրերուն ծառայությունը եկեղեցվո մեջ, բեմնակիրմը, որ հաճախ չեք լսած, կիշմը զարմանք է, Կար գիրակի մի խոսին Քրիստոսի եկեղեցվո սարգավակուհիներուն մասին, քույրեր դուք սարգավակուհիներ եք, պատրաստվեցեք, Կար գիրակի Տեր Հիսուս Քրիստոս ձեզ մի հրավիրե, որ դուք իր եկեղեցվով սարգավակուհիներ եք, ամեն, ամեն, հրամե եղբայրը, պարապանենք Աստծո, հոգիով լեզվողները ժամայթուցին չեն նայ, դասը բարգան ամպեն, հրամե, ամեն, դերորդ է եղբայրը, համացայն եմ ես արքեզի, որ դիրոջ ներկայության մեջ մենք ժամը չենք գսկար, պատրաստենք Տերը պարապանելու։ Yeah.
Անրաշրջանին այլ շատ քիներ լսեցին Հիսուսին, բայց բոլորին անունը եւ հիշադակությունը քրված չէ սուրբ գիրքի մեջ։ Դերը դա որ այստեղ գտնվող յուրաքանչյուր քրոջ, եւ մեզի լսող յուրաքանչյուր քրոջ հիշադակությունը հիշվի մեր երկրի մեջ։ Թող մեր փառավորվի եւ մեր մեծապի եւ ողիրագի եթե դերը գամի գանտի։